Վաշինգտոնում սպառնում են ռուս դիվանագետներին։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը ռուսական լրատվամիջոցներին հայտնել է, որ Ռուսաստանի դեսպանատան աշխատակիցներին ու նրանց ընտանիքի անդամներին անհանգստացնում են, երբեմն նույնիսկ չափն անցնում։ Այդ սպառնալիքները հազվադեպ երևույթ չեն։ Հոստի սոցցանցերի միջոցով փորձում են վախեցնել դիվանագետներին և նրանց ընտանիքի անդամներին։ Անտոնովը պնդում է, որ երբ դեսպանատան դարպասների մոտ ակցիաներ են լինում, ցուցարարները շատ ագրեսիվ են պահում իրենց։ Անզուսպ վարքը հաճախ իսկական սպառնալիք է դառնում դեսպանատան աշխատակիցների համար։ Տեղեկություններ կան, որ Սպիտակ տունը ռուս դիվանագետների հետ շփումներում փոխել է մարտավարությունը, եթե նախկինում նրանցից շատերին արտաքսում էին կամ պերսոնա նոն գրատա հայտարարում, հիմա հակառակը դիվանագետներին արգելում են լքել Միացյալ Նահանգների տարածքը և սպառնալիքների տակ պահելով ըստ էության վրեժ են լուծում ուկրաինական պատերազմի համար։ Իսկ պատերազմը թեժանում է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը նահանջրաման է տվել Խերսոնից։ Ռուսական զորքը տեղափոխվում է Դնեպրի ձախապ։ Ավելի վաղ Ռուսաստանն ու Ուկրաինան հակասական տեղեկություններ էին հայտնում Խերսոնից։ Զելենսկին վստահեցնում էր, թե հարավում կորցրած շրջանները, այդ թվում Խերսոնը, հետ են բերում ուկրաինացիները։ Крок за кроком рухаємось до повернення українського прапору в усі наші міста. Մենք ամեն բան անում ենք մեր տարածքն ազատագրելու համար։ Վերազինում ենք մեր դիրքերը եւ ոչնչացնում երկրի հարավագրաված այդ զավթիչներին նորմալ ժիտյա ու զվիննենք ռայոն։ Իսկ Մոսկվան պնդում էր, թե ռուսական զորքը թույլ չի տա ուկրաինական զինուժին ճեղքել Խերսոնի պաշտպանությունը։ Արևմտյան մամուլը մշտապես նշել է, որ Զելենսկին չի համաձայնի վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ, քանի դեռ ազատագրված չէ Խերսոնը։ Իսկ այդ շրջանից ռուսների դուրս գալուց հետո ինչ փուլ կմտնեն սառած բանակցությունները, դեռ հայտնի չէ։ Ռուսական աղբյուրները դեռ պնդում են, թե ՆԱՏՕ-ն է պատերազմի երկարաձգման մեղավորը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը այսօր հայտարարել է, թե Դաշինքը ուզում է, որ զենքերը լռեն, բայց ոչ Ռուսաստանի պայմաններով։ Չենք կարող կանխատեսել, թե երբ կավարտվի պատերազմը։ Եթե նախագահ Պուտինը հաղթի, կարձանագրի, որ ռազմական կոշտուժով կարողանում է հասնել իր նպատակներին, դա վատ մեսիջ կլինի ամբողջ աշխարհի լիդերների համար։ Առայժմ Պուտինը պատրաստվում է Դոնբաս գնալ, բայց թե երբ է գնալու, Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը չի հստակեցրել։ Пока каких-то конкретных планов нет, но я не сомневаюсь, что Կոնկրետ ծրագրեր դեռ չկան, բայց ես համոզված եմ, կգա ժամանակը, երբ Պուտինը կմեկնի Դոնբաս։ Դա բնական է։ Դոնբասը Ռուսաստանի շրջան է եւ նախագահը անպայման կլինի այնտեղ։ Պուտինը դեռ ոչ, բայց նրա խոսնակը հասցրել է լինել Դոնբասում։ Ռուսաստանի նախագահի աշխատակազմի տեղեկացմամբ Դմիտրի Պեսկովը Դոնբասում հատուկ դասընթացներ է անցկացրել տեղական լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։